Ne antapanum jurnalelem, kharakhaget Tarutyun Mkrtchyanin, parun Mkrtchyan, shnorakalem hraverne entunelu hamar. Der martineik kanhatesel Artsakhum aisor katarvogh iradartsyunere. Nakhagahn el aisor storagrel e ramanagir, vorov lutsarvum e Artsakhe 3 amsits. Ais lure hertakan harvatsi azdetsyun unetsav handrutyan mot, bats yeghan martik, voronk zugaher sksetsin Hordorel martkanz, voch hordorel martkanz, vor chpetke husahatvel yev Artsakhi goyutyane jpakvats hamarel. Duk inch karogh ek asel ait arumov, meng artyok chen karogh tshnamupes chhanznvel. Zamanakin Adrbejane chhanznvets, ashghates te divanagitakan te razmakan ughutyunerov amen inch arets, vorpisi Artsakhi hartse chpakvi. Hima meng karogh enk orinak vertsnel. Shnorakal em haveri hamar. Tsavok srti chisht durs ekank. Am pândumnele vor anume în Jamanakin. Oși mi-a ies, el șat, va nahosne, respândumne ale lemvor. Artsakhum, rus turcacan, rus adrbejanakan tandem, hantire de rel, datar kelu Artsakh, nahicebani orinakov, hayat apelu, e fanznelu adrbejan sinerin. Sau oxarti sa irakan uciun de Artsakh. Hima anka mes hosaksiuner inchan enkmenk, tășnamu pe zimvenk, tășnamu pe patrastvenk, hetbereng. Razmaten հայտարարությունները անենք, ռևանշիստական հայտարարություններ անենք, գիտեք, այս ամեն ինչ կարող է մեր մտքում լինել. Անգամ խոսելն է հիմա ավելորդ, կորցրել ենք հազարամյակներով հայերով բնակեցված տարածք, ցավոք սրտի, դրանում իրենց մեղսակցությունն է ունեցել թե ներհայաստանյան ուժեր, թե Հայաստանից դուրս երրորդ պետություններ, թե իհարկե նաև նաև արցախյան կողմն է իր ներդրումն ու նպաստն ունեցել այս աղետալի իրավիճակի, որ այն ինչ որ ունենք։ Ու այս իրավիճակում մենք պիտի հետևություններ անենք, դասեր քաղենք, աշխատենք, լուր աշխատենք, պատրաստվենք, ռազմարդյունաբերությանը զարգտանք, դաշնակիցների հետ հարաբերությունները պարզենք, գլուխներս թափ տանք, եռաբլուրում պարկած տասնյակ հազարավոր տղաների առաջ պատասխան տանք, այդ տղաների նաև այնտեղ պարկելու պատասխանատան ոմանք պետությունը այստեղ անելիք ունի, դատական համակարգն ունի անելիք, իրավական համակարգն ունի անելիք, մենք բոլորս ունենք անելիք, ի վերջո այս ամենից հետո մեզ պետք է ոչ թե պարակտվել, ոչ թե իրար միս ուտել, այլ հետևություններ անել ու նոր կորուստների չգնալ։ Բայց թշնամին կարծես թե չի թողնում, որպեսզի մենք ուշքի գանք, նոր սպառնալիքները Հայաստանի շուրջ են արդեն պատտվում, պատերազմի ավարտից ի վեր, ընդ որում այս սպառնալիքների մասին շարունակում է այո Հայաստանի Հանրապետության սահմաններին կուտակված մնալ ադրբեջանական զորք, Հայաստանի Հանրապետության տարածքից սուվերեն կա օկուպացված 150 քառակուսի կիլոմետր տարածք ադրբեջանական զորքերի կողմից, և այս իրավիճակում ես այդ կարծիքին չեմ, Լեռնային Ղարաբաղը դատարկելուց հետո կարծես թշնամական ճամբարում հռետորաբանության փոփոխությունը տեղի ունենում, վառ օրինակ վերջին հայտարարությունները, որ Ադրբեջանը, Հաջիևի երեկվա հայտարարությունը, որ Ադրբեջանը չի պատրաստվում ուժի կիրառմամբ բացել այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը։ Սա նաև արդյունք է Հայաստանի Հանրապետության վարվող արտաքին քաղաքականության, վերջին շրջանի հայ-ռուսական հարաբերությունների սրացումը, հայ-ամերիկյան հարաբերությունների մերձեցումը, սրա արտացոլումն է։ Ես լիահույս եմ, որ մենք կարողանանք թոթափել այս իրավիճակը, գոնե այս կորուստը, որ ունեցանք, սա թույլ կտա մեզ թոթափելու այս իրավիճակը, բայց դուք հիմա կասեք ադրբեջանական կողմը, այո, ադրբեջանական կողմը միայնակ չի, ադրբեջանական կողմը Ռուսաստանի Դաշնության և Թուրքիայի հետ դրել է այդ խնդիրը, բայց նաև նաև հակառակ կողմը, Իրանի Իսլամական Հանրապետության տեսակետը, Միացյալ Նահանգների հստակ դիրքորոշումը Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, սուվերենության և ժողովրդավարության պահպանման մասով, Ֆրանսիայի մեր գործընկերների արդեն իսկ փաթեթներով կարծես թե առաջարկը, մենք խոսակցություններ ենք լսում, որ անգամ Ֆրանսիան պատրաստ է Հայաստանի հետ, Հայաստանի Հանրապետության հետ փոխարինելու Ռուսաստանի Դաշնության դերը, ես այդ պոտենցիալն եմ տեսնում եւ այս ուղղությամբ պետք է աշխատենք, հնարավորություններ կան իրականում, ամեն ինչ այնքան վատ չի, ինչպես փորձում են ներկայացնել, այո, ունենք
տասնյակ հազարավոր բռնի տեղահանվածներ եւ մեր գերխնդիրը պետք է լինի այսօր այդ մարդկանց առօրյա խնդիրները լուծել, ինտեգրել Հայաստանի Հանրապետության կյանքին։ Իհարկե հոգեբանական շատ ծանր իրավիճակում են նրանք գտնվում, ինչ որ առումով նաեւ մտնել նրանց ներստերության մեջ, բայց նաեւ նրանց հետ աշխատել։ Այս Հայաստանի վարչապետի Արցախում շուտով հայ չի մնա եւ միջազգային հանրությունից ակնկալում է կոնկրետ գործողություններ, որպիսի այդ էթնիկ զտումը լիակատար արձանագրվի։ Այո, արձանագրվի։ Հիմա ի՞նչ քայլերի մասին եւ իսկապես հայ չի մնա Արցախում, եթե չի մնում, ապա ռուս խաղապահների ճակատագիրը։ Մենք գիտենք, չէ՞, այդ թեզը, եթե այնտեղ հայ չի մնում, ռուս խաղապահները դուրս են գալիս եւ որպես նրանք մնան, մենք հայ գիտեմ, որ պատրաստում են մնալ, դա Վիտալի Բալասանյանն է, ով հայտարարել է, որ ինքը պատրաստում է մնալ Արցախում եւ չի պատրաստում դուրս գալ Արցախի տարածքից, այնպես որ մեկ հայ կարող է մնալ տեսականորեն ես ցեն կարծիքին չեմ, որ մեկը կմնա, այնտեղ կան մարդիկ, ցավոք սրտի, սա եւս պիտի ցավով նշեմ ու հանրությանը խնդրեմ չֆիքսվել այսպիսի դեպքերի վրա, բայց նաեւ ունենք դեպքեր, ունենք ադրբեջանական կողմի առնվազն ներկայացված տեսանյութերի հիման վրա, սա կարող ենք ասել Լեռնային Ղարաբաղի հայրենակիցներ, ովքեր պատրաստ են ապրելու Ադրբեջանի կազմում, այդպիսիք եւս կան, սա եւս չպիտի հերքենք, շատ քիչ են, շատ քիչ, բայց կան։ Իրականում Լեռնային Ղարաբաղում այո հայեր չեն մնալու մեծ հաշվով, Լեռնային Ղարաբաղը տարերային կերպով դատարկվում է եւ այո այնտեղ տեղի ունենում հայաթափություն, բռնի տեղահանություն, ցեղասպանություն, ինչպես կուզեք բնութագրեք, իսկ սրա բնութագրումները պետք է տա միջազգային հանրությունը։ Տեսնում ենք, որ թե եվրոպացի դիտորդներն են այս պահին կորնիզորում արձանագրում իրավիճակը տեղում, թե տարբեր միջազգային լրատվամիջոցներ, թե Հայաստանի Հանրապետության այլ միջազգային գործընկերներ դատապարտող հայտարարություններ են անում, անգամ կոչեր են հնչում եւ առաջարկներ են հնչում Լեռնային Ղարաբաղի տարածք դիտարկող խմբի մուտքն ապահովելու։ Եվ այս ուղղությամբ, եթե աշխատանքները արդյունքներ գրանցեն եւ մեր միջազգային գործընկերները կարողանան մուտք գործել Լեռնային Ղարաբաղի տարածք, ապա այդ ժամանակ նաեւ կարող է օրակարգ գալ այդքան չարչարկված, այդքան ծեծված Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության հարցը, եւ ինչու ոչ նաեւ փախստականների հետ վերադարձի խնդիր դրվի, եթե տեղում հողի վրա արդեն ունենանք ոչ թե բացառապես ռուս խաղաղապահներ, այլ ունենանք դիտորդներ, արձանագրող խմբեր, միջազգային մանդատով ոշտված, այդ իրավիճակում այո Արցախահայությունը կարող է հույս փայփայել եւ ինչու ոչ, նաեւ մենք կարող ենք կազմակերպել այդ հետադարձը դեպի Լեռնային Ղարաբաղ մեր հայրենակից։ Բայց այդ հեռահար սցենարը արդյոք Ադրբեջանը չի կանխատեսում եւ հիմա նրա համաձայնելը ինչի նշան է։ Ադրբեջանական կողմը հիմա եւս շատ ծանր իրավիճակում է հայտնվել, ամբողջ միջազգային հանրությունը տեսնում է տոտալ բլոկադայի պայմաններում ամիսներ շարունակ եղած Լեռնային Ղարաբաղ ռազմական գործողություններ եւ միակողմանի բացված Լաչինի միջանցք ու տարերային հոսք քաղաքացիների բնակչության դեպի Հայաստանի Հանրապետություն։ Ու սա աշխարը քանի դեռ հողի վրա իր աչքերով չի տեսել, թե ինչ է տեղի ունենում, իսկ մենք տեսնում ենք, թե ինչ է տեղի ունենում Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների դուրս գալուն պես ադրբեջանական կողմը արդեն իսկ ոչնչացնում է մշակութային ժառանգությունները հայկական։ Սա խնդիր է, տեսնում ենք գերեզմաների պղծման այս ամբողջ տեսարանները Լեռնային Ղարաբաղում, սա պիտի արձանագրվի եւ համոզված եմ արձանագրելու են։ Նաեւ մենք վերջին տվյալներով ունենք տեղեկություն, որ Իլհամ Ալիևը տվել է այդ համաձայնությունը առնվազն Բլինքենին, ամերիկյան այդ խմբի մուտքը ապահովելու Լեռնային Ղարաբաղ, պետք չէ հուսահատվել, պետք է օգտվել այդ իրավիճակից մաքսիմալ, ինչու ոչ, եթե տեղում այդ խումբը աշխատանք սկսի ծավալել եւ գնալով ավելի ծավալները մեծացվի, նաեւ պետք է դիտարկել, ինչու ոչ, հարգելի արցախահայեր, պետք է դիտարկվի ձեր այնտեղ վերադառնալու նաեւ սցենարը, սա որովհետեւ բոլորովին այլ իրավիճակի հետ մենք գործ կունենանք։ Ամիսներ շարունակ մենք պնդում էինք, որ ռուս խաղաղապահները ձեր գլխին պատուհաս են եւ ձեր դեմ կիրառվում է կոլցո 2 օպերացիան։ Փափուկ միջոցի կիրառմամբ, ճանապարհի փակմամբ ու արգելափակմամբ, այնուհետեւ մենք արյունալի տարբերակը եւս տեսանք։ Ու պետք չէ խափնվել եւ գնալ ռուս խաղաղապահների այսպես պատկերացրած ճանապարհով,
Պետք է ամեն ինչ անել, որպեսզի նախ սա կյանքի կոչվի, միջազգային դիտորդները մուտք գործեն Լեռնային Ղարաբաղի տարածք։ Այդ համատեքստում քաղաքական փոփոխությունը, որ Արցախում տեղի ունեցավ, ընտրված նախագահը հեռացավ եւ եկավ ռուսամերձ շրջանակների առաջարկած թեկնածուն։ Ինչու այդ փոփոխությունը ենթադրվում էր, այսինքն այդպիսի հույսեր առաջացան, որ իրավիճակի փոփոխություն կլինի։ Ինչու հենց այսպիսի սցենար զարգացավ։ Ես ինքս էլ պնդել էի, որ Լեռնային Ղարաբաղի վերջին նախագահը դա լինելու է Արայիկ Հարությունյանը։ Նախ, որովհետև լեգիտիմության պաշար ուներ, նրան ընտրել էր ժողովուրդը, եւ երկրորդ, չէր կարելի այդ իրավիճակում գնալ այդպիսի արկածախնդիր գործողության։ Մենք տեսնում ենք նաեւ Լեռնային Ղարաբաղից հնչող հայտարարություններ Սամվել Բաբայանի շուրթերով, որ ադրբեջանական կողմը նաեւ վերջնագիր է ներկայացրել եւ հստակ ասել է, եթե նոր ընտրված նախագահ ունենաք, նոր նախագահ ընտրեք, ապա ռազմական գործողություններ է ձեզ սպառնում։ Ինքնասպանության են գնացել այդ մարդիկ, թե նրանց այս մարդիկ գնացել են 5-րդ կաբինետ, ինչպես ասում էր Սամվել Բաբայանը, այդ Լուբյանկայի նկուղից կառավարվող 5-րդ կաբինետի ցուցումներով Արցախահայությանը Արցախը մատաղանելու ճանապարով եւ հանձնել Թուրքին։ Այլ բան ես չեմ կարող ասել, սա հայտարարություն է եւս, եւ սա ես չեմ ուզում վերագրել ժողովրդին, այն խեղճ ու կրակ մեր հայրենակիցներին, ովքեր գալիս են Հայաստանի Հանրապետություն, ընդամենը մեկ, այսպես, հագուստով, բոլորովին դատարկ, ես այդ մարդկանց չեմ ուզում մեղադրել, ես մեղադրում եմ Արցախի իշխանություններին։ 23 ժամում կապիտուլացվել այդպես, ռազմական այդ արսենալին տիրապետելու պայմաններում, սա դավաճանություն չէ, ինչ է ժողովուրդ։ Ինչ է սա, եթե ոչ դավաճանություն։ Կարծում եք հնարավորություն կա ձգելու գոնե մինչև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի ինստիտուտը կայանա։ Իհարկե կա, մենք տեսնում ենք ադրբեջանական կողմը հարյուրավոր զոհեր է տվել այդ մի քանի ժամյա մարտերի ընթացքում։ Մենք տեսնում ենք, որ Կարեն Ջավալյանը, նույն ինքը քյոխը, ինչպես կանգնած է եղել իր դիրքում, այնպես էլ մինչև վերջ կանգնել ու մարտնչել է։ Այսինքն հնարավորություն կար կազմակերպելու խնդիրեր, մի քիչ էլ խիզախության խնդիրեր, որպեսզի այսպեսի նվաստացած պայմաններում դուրս չգա Լեռնային Ղարաբաղից։ Հիմա նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, կապիտուլացիոն թուղթ որակողները ինչպես սա կորակեն։ Այն Սերժ Սարգսյան կար Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ, շատ էր սիրում հայտարարել, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, եւ ինքն էլ շնորհավորում էր Սամվել Շահրամանյանին։ Հիմա կապիտուլյանտ եք դուք, թե ինչ եք։ Ռոբերտ Քոչարյանն էլ ուրախանում էր փոփոխությունից։ Ռոբերտ Քոչարյանն էլ ուրախանում էր Արայիկ Հարությունյանի հրաժարականից։ Դաշնակցությունն էլ ուրախանում էր ազգային ժողովի նախագահի ընտրվելու կապակցությամբ։ Հիմա եկել Երևանի փողոցներում նորից թափառում ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ու ժողովրդին մեղադրում են Արցախը հանձնելու մեջ։ Հիմա դիամոթ ունեն առնվազն։ Պարոն Մկրտչյան, բացատրություն ունեք, ինչպես ստացվեց, որ Սամվել Բաբայանը եկավ, իսկ Ռուբեն Վարդանյանը հիմա Բաքվում է, ձերբակալվել է, Դավիթ Բաբայանն է գնացել Շուշի իր ոտքով, նույն Կարեն Ջավալյանը Հայաստանում է արդեն կարողացել անցնել։ Միացյալ Նահանգների պետքարտուղարի զանգը եւս ես սրա հետ եմ կապում, ադրբեջանական կողմի առաջ խնդիր է դրվել, առնվազն հաշվեհարդար չտեսնելու այն մարդկանց նկատմամբ, ովքեր տարիներ շարունակ Արցախի կայացման ակունքներում են եղել, պաշտպանության բանակի շարքերում են կռվել, դրա առապացույցը դուք ինքներդ բերեցիք։ Տարբեր ռազմական գործիչների, Հայաստանի Հանրապետության մուտք գործելն է, Սամվել Բաբայանի մուտք գործելն է, իսկ Ռուբեն Վարդանյանի մասով մենք տեսնում ենք, որ ադրբեջանական կողմը մեղադրանք է ներկայացրել Ռուբեն Վարդանյանին, մեղադրելով տերրորիստական գործողությունների մեջ, Նեմեսիսի սպառնալիք հնչեցնելու մեջ։ Ռուբեն Վարդանյանը իր գալով Արցախ արդեն իսկ թիրախավորվել է Ադրբեջանի իշխանությունների կողմից։ Ես ինքս կողմնակից եմ, շատ պարզ ասեմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւ Հայաստանի Հանրապետությունը ամեն ինչ անի, որպեսզի յուրաքանչյուր յան ազգանուն ազգանվան վերջացող հայի վերադարձնի Հայաստանի Հանրապետություն, այդ թվում նաև առանց գերադասելու, առանց հերոսացման դոզա հանրության մեջ ներարկելու, այդ թվում նաև Ռուբեն Վարդանյանը։
naievs mer hayrenakits ne yev adrbejanakan kogma partavor e mez veradarsnel neran bats inch khntirel lutum mek testumenk naev vor Ruben Vartanyan-i masov hetakrutyun e tsutsaberum naev rusakan kogma guts'e rusakan kogmi mot statsvi neran veradarsnel bats amen depkum haykakan kogma yevs petk'e ashghatank tani sakayn yes uzumem pndel datharetsrek es herosatsman kegts bemadervats tesaranere դադարեցրեք ուղակի։ Ինչ խնդիր է լուծում Բաքուն ձերբակալելով Ռուբեն Վարդանյանին։ Ես ասացի մեղադրանք են առաջադրել եւ թիրախավորված քաղաքական գործիչ է եղել Ռուբեն Վարդանյանը, չլինելով արցախցի, ծնված չլինելով, ապրած չլինելով Արցախում, դա էին ադրբեջանական իշխանությունները հիմք բերում, հա, մեղադրում էին նրան, որ նա չի ծնվել, չի մեծացել Արցախում, բայց չգիտես ինչու ռուսական դեսանտի միջոցով պարաշուտով իջեցվել է Լեռնային Ղարաբաղի տարածք եւ ինչ-ինչ խնդիրներ է լուծում հաջողանալով Մոսկվային։ Այսինքն դեմ Ռուսաստանի են գործում կամ, չգիտեմ, Ռուսաստանին են ինչ-որ մեսիջներ ուղարկում։ Ես չգիտեմ, նախ թող Ռուբեն Վարդանյանն ու իր մերձավոր շրջապատը այս հարցի պատասխանը իրենց մեջ գտնեն։ Չգիտեմ, ինչ պայմանավորվածություններ են եղել ռուսական կողմի հետ, արդյոք ռուսական կողմը ներում է իր հանձնարարությունները չկատարողներին, արդյոք, չգիտեմ, այստեղ սցենարները բազմաթիվ կլինեն եւ խորհուրդ եմ տալիս, ինքս չեմ ուզում մատնանշել, չսրելով բոլորովին, միտում չունենալով սրել հանրային այսպես տեսակետն ու դիրքորոշումը, թող թերթեմ պատմությունը առնվազն վերջին շրջանի Ռուսաստանի Դաշնության եւ Ռուսաստանի Դաշնության իշխանությունների հետ կապեր ունեցող գործիչների ճակատագիրը իրենք ուսումնասիրեն, մնացածը ինչ մեզնից հասնում, ինչ Հայաստանի Հանրապետությունից հասնում, կարծում եմ, որվա իշխանությունները կանեն, որպեսզի Ռուբեն Վարդանյանը վերադարձվի։ Պարոն Մկրտչյան, վերադառնալով այդ Ալիևի երազած միջանցքի թեմային, դուք ասացիք, ռետորաբանությունը թուրք-ադրբեջանական տանդեմի կտրուկ փոխվել է ամենայն դեպս հրապարակային մակարդակով, ասում են, որ եթե Հայաստանը չի ուզում Իրանով կանցնի, եթե մենք ռազմական ճանապարհով բացելու խնդիր չունենք մեր օրակարգում, հիմա հիմք որն է, այսինքն մենք ինչ հիմք ունենք հավատալու այս թուրք-ադրբեջանական հայտարարություններին, կողմի հայտարարություններին։ Դե թուրք-ադրբեջանական կողմի վրա հիմնվել բացարձակ չի կարելի, նրանք կապացուցել են, որ խափեբային, սրիկային եւ յուրաքանչյուր պահի պատրաստ են դրժել իրենց ստանձնած պարտավորությունները, վառ օրինակ նոյեմբերի 9-ի փաստաթուղթը իր ողջ այսպես փայլով ու համայքով Վլադիմիր Պուտինն էլ կողքին դրած։ Սա ապացուցված բան է, բայց Հայաստանի Հանրապետությունը, եկեք պատկերացնենք ճիշտ իրավիճակը, մենք այլևս գործ չունենք Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդրի հետ, կոնկրետ Ադրբեջանի հետ, այսպես հակամարտող կողմ չենք, Ադրբեջանի հետ հարցի կողմ չենք, քննարկող կողմ չենք անգամ, սա Հայաստանի Հանրապետություն ունի սուվերեն տարածք։ Ինչպես ադրբեջանական կողմը նշեց, նրանք ճանաչում են Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը եւ որևէ ոտնձգություն Հայաստանի սուվերեն տարածքի վրա առնվազն ունենալու է հետևանքներ Ադրբեջան պետության համար եւ սա միջազգային հանրությունը աչքերը չի փակելու։ Ինչպես որ ժամանակին աչքը միջազգային հանրությունը աչքը չփակեց Լեռնային Ղարաբաղի Արցախի իշխանությունների կողմից, պաշտպանության բանակի կողմից ադրբեջանական 7 շրջանի զավթումը։ Ինչպես որ դա միջազգային հանրությունը Դե գիտեք, շարքային հայի տեսանկյունից ազատագրում, կռված ֆիդայինի աչքերով իհարկե ազատագրում, որովհետև ինքե թողի վրա ընկերակորցրել արյունա թափել, ամբողջությամբ հասկանում եմ, բայց միջազգային իրավունքի տեսանկյունից դա օկուպացում է, զավթում է եւ դրա համար հայկական կողմին ներկայացվեց ՄԱԿ-ի 4 բանաձև, հայկական կողմը տարիներ շարունակ աչք փակեց այդ բանաձևերի վրա, ունենալով բազմաթիվ հնարավորություններ լուծման ավելի հարմար տարբերակներ ընտրելու, եւ ընտրեցինք այն, ինչ ընտրեցինք բոլորով, ոմանք խափված լինելով ընտրեցին սա, ոմանք հայրենասիրությունով տոգորված ընտրեցին սա, ոմանք դավաճանաբար ընտրեցին սա, ինչու ոչ, ոմանք գիտեին ինչա լինելու եւ ուղղակի իրանց վրայից գցեցին այս պատասխանատվությունը, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանից, որ չունեցավ բավարար քաղաքական կամ 98 թվականին
իր պատերազմ թե խաղաղություն հայտնի հոդվածի հիմքերով գնալու բիրտ միջոցներով խնդրի լուծման, ներսում բիրտ միջոցներով ճնշելով։ Գիտեք, ֆիդայինին պետք չի դիվանագիտություն վստահել, մի պարզ պատճառով նորից եմ կրկնում, նա այո մեր հայրենիքի զինվորն է, մեր հայրենիքի նվիրյալն է, գուցե ավելի շատ քան դիվանագետը, բայց նա կորցրել է ինքեր այդ հողի վրա, բնական է, որ նա զիջումներ բառը չի ընդունելու, ինչպես որ չընդունեցինք մենք, դրա համար հետևություն է պետք անել, մենք գործ ունենք Հայաստանի այլևս սուվերեն տարածքի, ինքնիշխան տարածքի հետ։ Հիմա Հայաստանի սուվերեն ինքնիշխան տարածքի նկատմամբ սպառնալիք մնացել է միայն ռուսական կողմից։ Այսինքն այդ օրակարգում Ռուսաստանը մնաց միայնակ։ Ոչ միայն Ռուսաստանի կողմից, ռուս, թուրք, ադրբեջանական տանդեմը հարմար առիթի դեպքում երբեք առիթը բաց չի թողնելու այս նպատակին հասնելու համար։ Մենք պիտի անելիք ունենք մենք։ Մենք Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները վերջնականորեն պիտի պարզենք։ Առնվազն Լեռնային Ղարաբաղում հիմա շատ պարզ ասեմ, Լեռնային Ղարաբաղը դատարկվում է եւ հաշված օրերի ընթացքում այնտեղ հաշված մատերի վրա հաշված հայեր կարող են մնալ։ Հայաստանի Հանրապետությունը պետք է դուրս գա նոյեմբերի 9-ի փաստաթղթից։ Պաշտոնապես։ Այլևս այդ փաստաթուղթը գոյություն չունի։ Ոչ դե յուրե, ոչ դե ֆակտո։ Սա առաջին քայլը, Հայաստանի Հանրապետությունը հաջորդ քայլով պետք է դուրս գա հավաքական անվտանգության պաշտպանության կազմակերպությունից։ Հայ-ռուսական միջպետական բոլոր պայմանագրերը պետք է դրվեն վերանայման։ Ժողովուրդ ինչ կարանք կորցնենք, լավ։ 120,000 տնից տեղից զրկված մեր հայրենակիցները շուտով կգան Հայաստանի Հանրապետություն։ Նորից եմ կրկնում, հազարամյակներով հայերով բնակեցված հողը ռուսների ու թուրքերի գործողությունների արդյունքում մենք կորցրեցինք, էլ ինչ պիտի կորցնենք, էլ ուր պիտի կորցնենք, պիտի կորցնենք այո Հայաստանը, որ ես կարծում եմ, որ Հայաստանությունը ճիշտ ճանապարհով է գնում, մի քիչ ավելի համարձակություն է պետք և իրերը պետք է կոչել իրենց անուններով, հստակ գործողություններով պետք է Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները պարզվեն։ Էտա, իմ համար թշնամի է, մարդիկ շատ էին չէ սիրում ասել թուրքն իմ թշնամին է, ժողովուրդ ջան, մի հիշեցրեք, ես գիտեմ, դարերով է թուրքը մեր թշնամին, բայց մի մոռացեք, այս տարածաշրջանում մենք մեր ձեռով բերը խցկել ենք ռուսներին, որոնք պակաս թշնամի չեն մեր հանդեպ, պակաս թշնամական չեն նրանց գործողությունները մեր հանդեպ, վառ օրինակ Լեռնային Ղարաբաղը, փակված Լաչինը, սովի մատնված արցախահայությունը, ռազմական գործողությունների արդյունքում տնից տեղից զրկված, զոհեր տված արցախահայությունը, մի մոռացեք, էլ ինչի եք մոռանում։ Ու առաջին հերթին խնդրում եմ Արցախի մեր հայրենակիցներին, գուցե այնտեղ Արցախում տոտալ ռեժիմ է եղել եւ նրանք այսպես հնարավորություն չեն ունեցել ծանոթանալու ողջ պատկերին։ Ես խնդրում եմ արցախահայությունը այդ հուզականությունը, շատ ծանր հոգեկան ապրումները, որ իրենք ունեն, մի պահ դնեն մի կողմ, մի պահ իրենք էլ սառը իրավիճակին հետևեն, դատեն, վերլուծություններ կատարեն, նոր անցնեն գործողությունների։ Հարգելի արցախցիներ, դուք ինքներդ հիմա սառը դատեք, հետայացք գցեք այն, ինչ ունեիք նոյեմբերի 9-ի փաստաթղթի ստորագրումից հետո հողի վրա Արցախում, ձեր վերաբերմունքը ռուսներին, ռուսների պատասխանը ձեզ, ու ի վերջո ով էր այս ամեն ինչի մեղավորը, իրական մեղավորը։ Նիկոլ Փաշինյանը հիմա շատ արցախցիներ, ճնշող մեծամասնությունը գասի Նիկոլ Փաշինյանը, ես էլ կասեմ Նիկոլ Փաշինյանը առաջին եւ վերջին մեղավորը հաստատ չէր։ Մինչև Նիկոլ Փաշինյանը մենք ունեցել ենք 30-ամյա կառավարում, սկսած Հայաստանի Հանրապետությունից, վերջացրած առավել եւս Արցախով։ Առավել եւս Բակո Սահակյաններ, Արկադի Ղուկասյաններ, այդ շայկան, ինչպես Սամվել Բաբայանն է նշում։ Դու ձեր աչքի առաջ Արցախը կառավարվե։ Ձեր աչքի առաջ է պաշտպանության բանակը կամ թերզինվե, կամ թալանվե, դա էլ արդեն դուք կասեք։ Հուսով եմ կունենաք այդ ազնվությունը։ Պետք է կարողանանք այս ամեն ինչը վերարտադրել, վերհիշել, մարսել, գնահատական տալ իրավական ամենակարևորը։ Մեր մեջ թշնամիներ ման չգալ, իրականում ման չգալ։ Պարոն Մկրտչյան, պատերազմից ի վեր, 2020 թվականից ի վեր, Նիկոլ Փաշինյանը որպես Հայաստանի ղեկավար այդպիսի հստակ քայլեր չարեց, որպեսզի պարզեր Ռուսաստանի հետ հարաբերությունները։ Բազմիցս խոսել ենք հապկից դուրս գալու անհրաժեշտության մասին, գուցե նաև որպես բողոքի նոտա չարվեց։ Հիմա մի մասը
Nicol Pașinianin megadrume, asume amena rusamet ishanutyunne. Mius masă, asume Nicol Pașinian are mătamete, drahamare, meng stațanca, nici stațanc. Mic zgali hatvațe, asume aici bolora, nici șahtai, tarbero hacnere, nici reng bolora, pohcapaxvațe, e meng iracanuțian meci, bolora snercaiați maneng, acanateslinu. Հիմա ինչպես կողնորոշվի հանրությունը, ինչի իման վրա։ Նիկոլ Փաշինյանի վախվորած գործողություններն ընդդեմ Ռուսաստանի Դաշնության ես կապում եմ մի բանի հետ, որ Լեռնային Ղարաբաղում ունեին 120,000 էթնիկ հայեր, մեր հայրենակիցներ, ովքեր բոլորիս աչքի առաջ դա էլ է եղել, չէ՞, ժողովուրդ էլ ոչ հեռավոր անցյալում։ Բոլորիս աչքի առաջ ռուս-ադրբեջանական տանդեմը ամիսներ շարունակ շրջափակել, սովի մատնել մեր հայրենակիցներին, վախի մթնոլորտում պահել, ինչու ոչ նաև կրակել Լեռնային Ղարաբաղի բնակիչների վրա, իսկ որևէ մեկը երաշխիք կարող էր տալ, որ ռուս-ադրբեջանական հերոսակախումբը ուղղակի հրի և սրի չի մատնելու Արցախահայությանը, ցեղասպանությունը այնտեղ չի իրականացնելու, կարծում եմ որևէ մեկը չէր կարող տալ։ Ես իզուր չի, որ կապեցի Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների այնտեղից դուրս գալը և Հայաստանի Հանրապետության գործողությունները, Հայաստանի Հանրապետության ձեռքերը բացվում են հիմա։ Հայաստանի Հանրապետության ձեռքերը բացվում են։ Գիտեք, այս առիթով բանտից հայտարարություններ արել վերջերս Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին, ով գուցե մեր հայրենակիցները սվիններով ընդունեն այս հայտարարությունը, բայց շատ լուրջ իմաստ կա դրա տակ։ Նա ինչ էր ասում, ասում է Ադրբեջանը միջազգային իրավունքի տեսանկյունից ազատագրեց իր տարածքները, իսկ Հայաստանի Հանրապետությունը վերջապես դարեր շարունակ այդ ռուսական լծից հնարավորություն ունի այդ լուծը թոթափելու, ազատագրվելու։ Ես ասել եմ, հիմա էլ պնդում եմ, սա Նիկոլ Փաշինյանի խաչն է և Նիկոլ Փաշինյանը պարտավոր է այդ խաչը պատվով տանել, Հայաստանի Հանրապետությանն ազատել առնվազն Ռուսաստանի Դաշնության ճիրաններից։ Վերջին 300 տարին մեզ պետք է դաս լինի, անընդհատ կործրել ենք, անընդհատ մատաղացու գարի կարգավիճակում ենք հայտնվել, ինչպես ասում էր նույն Նիկոլ Փաշինյանը, դարեր շարունակ մեզ մանրադրամի տեսքով էսպես հանձնել են թուրքերին, հիմա պետք է այս ամեն ինչի հանրագումարում Հայաստանի Հանրապետությունը շատ ծանր ապտակ հասցնելով Ռուսաստանի Դաշնության ուղղակի վռնդի տարածաշրջանից։ Վերջին ուղերձը դրա մասին է։ Վերջին ուղերձը կարծում եմ, որ դրա մասին է, նաև դրա շուրջ աշխատանքներ են տարվում, որքանով որ ես եմ տեղյակ եւ հույս ունենանք, որ այդ աշխատանքները հաջողությամբ կփոսակվեն։ Ձերքեր ազատվելը, բայց մենք ունենք նաև տնտեսական չէ խնդիրներ, այսինքն չվախենալ այդ տնտեսական սպառնալիքներից կամ հնարավոր գործողություններից, որոնք կարող են մեզ դեմ գիրառել։ Ասել եմ, հիմա էլ պնդում եմ, եթե Հայաստանի Հանրապետությունը կարողացել է 90-ական թվականներին մութ եւ ցուրտ այդ տարիների ձերկանքները կրել, հիմա էլ պետք է պատրաստ լինենք, իսկ ինչ անենք, լավ, ինչ որ մեկը դաշտում գործող ուժերից մեկը առաջարկում էր Թաթարստանի ճանապարհը բռնել, մի հատ նախագահ ենք ունեցել ոչ բարով, երկրորդ նախագահ, ով առաջարկում էր խորը ինտեգրացիայի ճանապարհը բռնել Ռուսաստանի Դաշնության հետ, ոմանք կան, հայտնում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը առհասարակ որպես պետություն պիտի չլինի, պիտի մտնի մաքսային միության մեջ, Ռուսաստանի Դաշնության դրոշը լինի մեր միակ երաշխիքն ու ապավենը։ Ոչ, ես ընտրում եմ անկախ Հայաստանի Հանրապետությունը, անկամ այդ ձերկանքների ճանապարհով, պիտի գնանք։ Կարող ենք արձանագրել, որ մեծամասամբ հանրությունը, եթե կանգնի այդ ընտրության առաջ, անպայման ընտրելու է ինքնիշխանությունը ու պետականությունը։ Հայաստանի Հանրապետության գիտակից քաղաքացին արդեն էս ողջ վերջին օրերի դեպքերից հետո առնվազն իր արձագանքը հստակ տվել է, որ չի պատրաստվում ներքաշվել նոր պատերազմի մեջ, չի պատրաստվում զիջել իր ինքնիշխանությունը, իր սուվերենությունը, ժողովրդավարությունը, սա տվել է հանրություն այդ գնահատականը։ Հիմա կլինեն ուժեր, այո, ովքեր արցախցիների հույզերի վրա կփորձեն քաղաքական դիվիդենդներ շահել, նրանց անձնական օգտագործման միջոց դարձնել քաղաքականության մեջ։ Ես դրա համար հարգելի արցախցիներ, ինչքան կարող եք ձեզ հեռու և զերծ պահեք քաղաքական հոսանքներից, առնվազն մի որոշակի շրջան, առնվազն 1-2 տարի, մինչև դուք ինքներդ ինտեգրվեք Հայաստանի Հանրապետության
կյանքին, հասկանաք, որ քաղաքական ուժը ինչ է առաջարկում, որ ուժը ձեր համար ինչ է անում, ինչ է խոսել միջև այս ամենակարևորը, որ ականջալուր չեք եղել դուք, սա է։ Կարծում եք այդ փողոցային ակցիաները կշարունակվեն և դրանք են Ռուսաստանի հիմնման կետը այս։ Ես վախեր ունեմ, ես կարծում եմ, որ ոչ միայն փողոցային ակցիաները կարող են շարունակվել, այլ անգամ այս Լուբյանկայի նկուղից կառավարվող առնետները Հայաստանի Հանրապետության ներսում նոր հոկտեմբերի 27-ն պլանավորեն ու իրականացնեն, ես սրանից եմ վախում։ Պլանավորելու մասին շատերն են խոսում, բայց արդյոք իրենք ի վիճակ են անգամ դա իրականացնել։ Կոմիտեի կարկառու ներկայացուցիչներից մեկն էլ Արյուն Հեղելու մասին էր խոսում։ Այսինքն պոտենցիալ ունեն այդպիսի գործողությունների գնալու։ Իսկ ինչու ոչ։ Նրանցից շատ-շատերի տաները, եթե այսօր մեր ուժային համակարգի ներկայացուցիչները խուզարկեն, տոննաներով զենք զինամթերք կհայտնաբերեն, դա նորություն է։ Համփոփելով պարոն Մկրտչյան, Ռոմի ստատուտի այդ վավերացման որոշմանը հավանություն է տվել նաև ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը, Պեսկովն էլ արձագանքել է թշնամական, ծայրահեղ թշնամական որակելով որոշման ընդունումը։ Հիմա այս ծայրահեղ թշնամական գնահատականը ինչ հնարավոր գործողությունների տեսքով հետևանք կարող է ունենալ։ Հետևանքները բազմապիսի կարող են լինել, բայց եթե ծայրահեղ թշնամականից սկսեցինք, Պեսկովի գնահատականի մեխն էլ դա էր, մի քանի ծայրահեղ թշնամական վարքագից դրսևորում ես մատնանշեմ կոնկրետ Ռուսաստանի Դաշնության կողմից. Հայաթափած Արցախ, վիրավոր Արցախ, վերջին շրջանի զոհեր, կորեցված հայկական տարածքներ, Հայաստանի Հանրապետության դեմ ստանձնած պարտավորվածությունների չկատարում, բազմաթիվ այդպիսի դեպքեր կան, վերջին ամենակարկառուն դեպքը դա սեպտեմբեր 13-ի Արցակումներ, Ջերմուկի դիրքերի ուղղությամբ, Սյունիքի ուղղությամբ, էլ որն ասեմ, և կարող եմ սահմանափակվել վերջում ամենահայտնի դրվագներից ու տեսանելի հանրության համար դրվագներից մեկը բերել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հիշողությունն էլ, հա, մի քիչ թարմանա, Վալերի Պերմյակովի անցագործությունը Գյումրիում մի ողջ ընտանիքի նկատմամբ, էս ա Ռուսաստանի Դաշնության դեմքը, հիմա Հայաստանի Հանրապետությունից ինչ են պահանջում, դատարկվում է Արցախը, Ռոմի ստատուտին անդրադառնանք, Հայաստանի Հանրապետությունը այստեղ եւս չափից դուրս Ռուսաստանի Դաշնության հետ մեղմ եւ ազնիվ է, չգիտես ինչու, պատրաստ են Հայաստանի Հանրապետության իշխանությունները երկկողմ անգամ համաձայնագրի միջոցով հստակեցնելու Հռոմի ստատուտի հարցը կոնկրետ Ռուսաստանի Դաշնության ու նրա ռազմական հանցագործ պիտակը ստացած նախագահ Վլադիմիր Պուտինի հարցով։ Անգամ այս զիջմանը ռուսները պատրաստ չեն, բայց Հռոմի ստատուտը մենք ինչի կընդունում, որովհետև դատարկվում է Արցախ, Արցախը էթնիկ զտումների է ենթարկվում ու մենք իրավունք ունենք միջազգային դատարանի բարաթը, թուղթը մեր ձեռն ունենալու, դրա համար մեզ պետք է դա հաստատել, ու ի վերջո այդ գործընթացը սկսվել է մինչև Վլադիմիր Պուտինին ռազմական հանցագործ կնքելը, սա թող ռուսները ևս լավ հիշեն։ Եվ ես համոզված չեմ, որ Հայաստանի Հանրապետությունում այս էտապում կա այնպիսի իշխանություն, ով պատրաստ է Վլադիմիր Պուտինին Հայաստանի Հանրապետության այցի դեպքում ձերբակալել, այդ մտավախություններն անտեղի են։ Ռուսաստանի Դաշնության նախագահ առնվազն պետք է առիթ չունեն Հայաստանի Հանրապետություն այցելելու այս ամեն ինչից հետո, ու այլ ուղղությամբ է Հայաստանի Հանրապետության իշխանությունների աշխատանքը։ ԱՄՆ-ի հետ շփումները բավարար է գնահատում։ Առայժմ այո, մենք տեսնում ենք, որ այն ազդեցության գործիքակազմը, որ կա ԱՄՆ-ի իշխանությունների ձեռքին, արդյունքներ գրանցում է, տալիս է իր պտուղները, ադրբեջանական կողմին առայժմ կարողանում են զսպել, մնացած արդեն մեզանից է ավելի շատ բան կախված, մենք պետք է քայլեր անենք, իլուր աշխարհի ցույց տանք, որ մենք չենք պատրաստվում այս դաշնակցին, ով բազմաթիվ միջազգային հանցագործությունների մեջ է ներքաշված, հանդուրժել և դաշնակցի փոփոխության ենք գնում, արտաքին քաղաքական վեկտորի փոփոխության ենք գնում։ Երբ որ մենք այս քայլերն անենք, ապա Հայաստանի Հանրապետությունը առնվազն իր 29.800-ը կարող է պահել
արևանների հետ հարաբերությունները ինչու ոչ հաստատել, խաղաղության պայմանագիր ստորագրել, ճանապարհները ապաշրջափակել նաև, սա էլ պետք չէ սվիններով ընդունել, պետք է գնալ հարաբերությունների կարգավորման, որքան էլ որ ցավալի է, որքան էլ որ նվաստացած ենք այո, բայց ունենք այն ինչ ունենք, ինչ անենք, դրա մեղավորը մենք ենք, նորից եմ կրկնում, տարիներ շարունակ բթացրած հասարակություն մեծացնելով, այդ հասարակությանը անընդհատ բութ սերունդ մատակարարելով, դիպլոմներ վաճառելով, մենք ենք մեղավորը, ու պիտի ճայլամային քաղաքականության վերջ տանք, այս պիտի լինի դասկոնը,